Ասեն, թե ինչու իրենց ղեկավարները չեն մասնակցում այս նիստին։ Գրեթե բոլորի զեկույցները հենց դրանով էլ սկսվում էին, հատկապես փոխմարզպետներինը, շեֆերի փոխարեն իրենք են եկել ու պատասխան են տալիս ծախսած փողերի համար։ Բյուջեի քննարկմանը ոչ մի մարզպետ չկա։ Մի քանի ժամ մնաց, որ վերջնականապես իմանան, ով կմնա, ով կգնա։ Եկեք սպասենք վաղվան թվանակն կալ մնա էլի։ Տարածքայինի նախարարը խորհրդավոր տոնը պահեց միջև վերջ, չբացահայտելով նաև այն, թե 10 մարզպետներից քանիսը կլինեն դաշնակցական, քանիսը ԲՀԿ-ական։ Միայն հստակ նշեց, թե որ կատեգորիայի մարտիկ չեն կարող մարզպետ դառնալ։ Չեն կարող ներկայացնել քրեա օլիգարխիան, չեն կարող զբաղվել բիզնեսով։ Նախարարները ներկայացել են պարտաճանաչորեն, թեև անցած տարվա բյուջեի կատարման հետ կապ չունեն։ Շիրակի նախկին մարզպետ նախարարի քննարկման ակտիվ էր գյումրեցի պատգամավոր Վարդան Ղուկասյանը, Գյումրիի նախկին քաղաքապետին էլ է հարց տրվում։ Մտավախություն չունի, ԱԱԾ-ն շատ ակտիվ է։ Ես մակուր եմ, պարզեմ, շիտակեմ, գալիս է հասնում է այն ժամանակը, որ ասում է ապերախտ աշխարհ, որ հզոր ոսկին դարձնում է գողին ազնիվ բարեպաշտ, տգետին հանճար, տգեղին չքնաղ, վախ կոդին կդրիչ, իսկ պոռնիկին կույս, Ավետիք Իսահակյան, ստեսյուն հաջողություն։ Նախապետության նախարարն էլ հայտարարում է, որ մտնելու են հանքեր, ստուգելու են անկախ սեփականությունից, ուսումնասիրությունները հրապարակելու են, որ բոլորը տեսնեն։ Նախատեսված գործունեությունը, ինչի համար որ ստացել են նաև թույլտվություններ, կարող է չհամապատասխանի իրականացված այսօրվա և ծավալների առումով և աղտոտումներ։ Լրագրողները պնդում են, որ բնապահպանության նախարարին անվանում են Լիդիանի ներկայացուցիչի կառավարությունում։ Էրիկ Գրիգորյանը հարցին հարցով է պատասխանում։ Ինչ է նշանակում Լիդիանի ներկայացուցիչ, ես ուղղակի չեմ հասկանում դա ինչ է նշանակում։ Էրիկ Գրիգորյանին թողնեն, հանքարդյունաբերությունն այս ծավալով չի զարգացնի, դա ճիշտ չի համարում։ Այդ ոլորտի ստվերի մասին էլ խոսելիս հայտարարում է, դա միլիարդների է հասնում։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։